Հանրայնի եթերում հայլյուրն է, բարև ձեզ, այսօր եթերում։ Գործարարությամբ զբաղվելու հեշտությամբ Հայաստանը 43-րդն է աշխարհի 183 պետությունների շարքում։ Հրապարակվել է Համաշխարհային բանկի Doing Business զեկույցը։ Ղազախստանը պատրաստվում է ընդունել ՀԱՊԿ մասնակից երկրների 7000 զինվորականի, այդ երկրում կանցկացվեն լայնածավալ զորավարժություններ։ Հայաստանում մեկնարկել են ռուս խոսքի օրերը, 6 օր հայկական մշակութային օջախներում գերիշխի ռուսերենը։ Թուրքիան ստեղծում է հատուկ նախարարություն աշխարհում հայկական լոբիին հակազդելու նպատակով, իրատեսչությունը սակայն այլ անվանում կունենա։ Ուկրաինայում սպասվում է հերթական քաղաքական ճգնաժամը կապված նախագահի ընտրության մասին օրենքի փոփոխության հետ։ Մոսկովյան Էթսետրան Մայր թատրոնի բեմում Վենետիկի վաճառական Նստ Ալեքսանդր Կալյագինի և Ռոբերտ Ստուրուայի, նրանց ինքնատիպ բեմադրությամբ տրվել է Շեքսպիրյան փառատոնի մեկնարկը։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է Ռուսաստանի Դաշնության Անվտանգության Դաշնային Ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովին։